alapján. Նա խնդրում է ներկայացնեք ինչ իրավիճակ է, հա, համաճարակով պայմանավորված, հաշվի առնելով, որ երկրում պատերազմ է, իսկ կորոնավիրուսի նոր դեպքերը շարունակում են արագորեն աճել, հիվանդության աճն ինչ փաստի առաջ է կանգնեցնում մեզ և ինչ պետք է անի մեզանից յուրաքանչյուրը աներևույթ թշնամու կանխելու ուղղությամբ։ Ասեմ, որ համաճարակային առումով բավականին լարված իրավիճակ է։ Օգոստոսի վերջից սկսած մենք իհարկե ունեինք որոշակի դեպքային աճ, բայց ռազմական դրությամբ պայմանավորված դեպքերի թիվը կտրուկ է աճում, ինչը պայմանավորված է նրանով, որ բոլորը գրեթե ամսի 27-ից է ի վեր ցին ավելի շատ ուշադրությունը սեռ դեպի արտաքին թշնամին և նվազեց գոնությունը մարդկանց դեպի անվտանգության կանոնների պահպանումը ընդհուպ մինչև այդ կանոնների չպահպանման գործընթացը, ինչը և ուրեմն արտացոլվեց այս դեպքայնության աճի վրա, այսինքն մենք օրական կտրվածքով միջինում 200-300 դեպքի աճ ենք ունենում, ինչը բացարձակ անխապեցելի չէր։ Եվ ինչ պետք է անենք, արդեն իսկ բազմիցս առողջապահության նախարարությունը հորդորել է, որպեսզի շատ ավելի զգոն լինենք այդ անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ, մասնավորապես բաց տարածքներում և փակ տարածքներում դիմակի կրման գործընթացին, ձեռքերի ապահովման և սոցիալական հեռավորության պահպանման նկատմամբ։ Եվ եթե մենք միասնական այդ կանոնները պահպանենք, բնականաբար մենք կարող ենք կարգնացնել իրավիճակը։ Մենք արդեն ունենք ավելի բարձր թվեր, քան ամռանպիկին։ Մենք ամռանպիկին ունեցել են 700 մի փոքր ավել դեպք, դա մեր ամենաբարձր քանիշներ, ամենաբարձր բացարձակ թիվն է դեպքերի առումով, որից հետո մենք սկսեցինք պարտադիր դիմակ կրելու պարտադիր պահանջի մտնելուց հետո ուղիղ 2014-2028 անց մենք ունեցանք դեպքերի կտրուկ նվազում։ Եվ նույն իրավիճակը ստեղծվեց, հակառակ իրավիճակը ստեղծվեց, երբ որ ամսի 27-ի արդեն սկսեցին ոչ մեկ չպահպանել այդ կանոնները և մասնավորապես դիմակ գրեթե ոչ մեկ չէր կրում, ուղիղ 10-14 օրից մենք ունեցանք կտրուկ դեպքերի աճ։ Այսինքն մենք 2000 և ավել դեպք մեր ամռանպիկին չենք գրակել երբևէ։ Տիկին Աբովյան, նաև շատերը դուք ճիշտ նշեցիք, այլևս դիմակ չեն կրում, տրանսպորտն աշխատում է գերծանրաբեռնված, այսինքն սա է հենց հիմնական, հա, բուն ազդեցությունը այս վարակի տարածման տեմպերի։ Միանշանակ դա արդեն ապացուցված է, քանի որ մենք չպետք է մոռանանք, որ այդ հիվանդությունը ունի բազմաթիվ անախտանշան դրսևորումներ, այսինքն մարդիկ, ովքեր չունեն ախտանշան, չեն տեղեկացված, որ իրենք կարող են վարակի արգել անվիսանալ։ Եվ այդ մարդկանց կուտակումները մեն հանգային տրանսպորտում դիմակ չկրելը կարող է ուղղակի բերել հատկապես փակ տարածքները, նույն հանգային տրանսպորտ դիտարկա որպես փակ տարածքը չկարողափոխանակության համակարգ հնարավոր չի սոցիալական հեռավորություն պահպանել, և դիմակ չկրելու պարագայում միանշանակ, եթե ընդունում ենք մեկ ուրեմն անախտանիշ անձ, ապա այդ անձը կարող է մեկից ավել մարդու վարակել։ Տիկին Աբովյան, ինչ իրավիճակ է, հա, հիվանդանոցներում առողջապահական համակարգը ինչպես է դիմադրում։ Ասեմ, որ առողջապահական համակարգը գոյացի երևին է, եթե նույնպես շարունակվեց, ուղղակի համակարգը գործածահար կլինի, եթե հնարավոր չի լինի, հա, տրամադրել բոլորին այդ դժգական օգնությունը ես ծախսում եմ։ Ապրեն իսկ ունենք հերթաբերված անդին, ովքեր որ ուրման են ստացում, ես եթե չգարսացեցինք մեր կորությունը, թե դեպես դրջի շրջանում, ինչ-որ չախով մենք դիտակում ենք, որ բնակչության իսկ բարձանված, արդեն իսկ կրում է թիմակներ, բայց դա պետք է լինի, դա մենք խոսում ենք դրի կրետից, բայց մենք նաև մենք խոսում ենք, որ պետք է կրետ դիմակ, դա պետք է նշել, որ ճիշտ պետք է կրել դիմակ, այդ դիմակը պետք է փոխել, ձեռքերը պետք է ախտահանել, դիմակը չի թույլատրվում դնել ինչ-որ մի տեղ, հետո նորից կրկնակի օգտագործել։ Շատ շատ հարցեր կան, որ պետք է շատ ուսադիր և շատ զգոն լինի բնակչությունը, որպեսզի կարողանանք միասին հաղթահարել այդ հիվանդությունը։ Տիկին Աբովյան, նաև հա քաղաքացիների շրջանում ահազանգեր են հնչում, որ շտապօգնությունները անգամ չեն կարողանում հասնել հիվանդին, այն հիվանդներին, ովքեր շատ ծայրահեղ ծանր վիճակում են, նկատի ունեմ հենց համաճարակ, համավարակի հետ կապված, հա, այս դեպքում ինչ անել։ Այդ հարցի հետ կապված այդ մի փոքր իրազորություններից դուրս է համաճարակաբանական հարցը, կխնդրեի հարցումի մեր նախարարության համապատասխան մասնագետները դուրս պատասխանեն։ Լավ, եւ վերջում ձեր խորհուրդը մեր համակարգացիներին որպես համաճարակաբան, որպես մասնագետ։ Որպես համաճարակաբան ես ոչ թե խորհուրդ եմ տալիս, այլ կոչ եմ
անում։ Ինչքը նաև պարտադրանք որպես, հա, որ մենք պարտավոր ենք այս ծանր իրավիճակում կանգնել մեր զինվորի կողքին, կանգնել մեր հարազատի բարեկամի կողքին, թույլ չտալ, որպեսզի նրանք զարազվեն։ Իսկ դրա համար նորից այս 10 ամիս շարունակ կծնվող պարտ միջոցառումների կատարումն է դիմակի կրումը, ձեռքերի արտահանումը և սոցիալական հեռավորության պահպանումը։ Շատ են խոսակցությունները, որ այս երկրորդ ալիքը առավել տարածված է նաև երեխաների շրջանում, պատանիների շրջանում։ Հատուկ որպես մասնակետ կիսում եք այդ Այո, մենք վերլուծում ենք հիմնականացնում ենք ունենք բարակվածության դեպքեր 0-5 տարեկան երեխաների շրջանում դպրոցահատակ և ընդհանրապես 6-23 տարեկան բնակության շրջանում 30-35 ես նշում եմ ամենաբարձր ցուցանիշներ արձանագրելու տարիքները։ Շնորհակալ եմ, ստացություն ձեզ։